Արեմեդյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումը։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Ճանչնանք Արեմեդյան Հայաստանը։ 1000։ Միջազգային համայնությունը պետք է հարգի Արցախի ինքնորոշման իրավունքը։ Լեմկինի հիմնարձ։ Բորոքեն իրականության մեջ Արցախ Հայաստան ժանապարը փագած ադրբեջանական բնապահպան ցուսարար առաջնորդները։ Արմամ Թաթոյանը։ Ես մարդ մնեմ, որը հասկնա ճիշտ քան ժողովրդին աբրած ցավը եւ գը գրե այս փերը։ Հրանտ դինը։ Գերմանիա ճտոնաբես ջանցծած է եզիդիներուն թեմ Իրաքոր ծված ցեղասպանությունը։ Այսօր Արեմտյան Հայաստանի նշանավոր Զավակ Փանաստես Վահան Թեքեյանի ծննթյան օրն է։ Արհեսները Արեմտյան Հայաստանի մեջ գլայ եկա քորձություն։ Արեմտյան Հայաստանի հազր բնակավայրը գոչվի նաեւ հազրո հազրո։ Ոմակ կնույնածն են հին արzniք հավարին հետ, իսկ ոմակ վերջինիս գտնվելու վայրը գ համար են անհայտ։ Հազրուկը հիշադակվի իբրև քյուղ, ավան եւ քաղաք։ Գ գտնոււի դիկրանագերտ քաղաքեն մոտ 53 կիլոմետր հյուսիս արևելք։ Վարչական օրեն գ մտնե դիկրանագերտ նահանգին մեջ։ Հազրու միջին տարերուն զուտ հայապնակ բնակավայր էր։ Նոր ժամանակներուն այստեղ հայերու հետ միասին գ բնակե այն նաեւ քյուրդեր։ Երբեք բազմամարտ եւ парկավաճ քաղաք չէ եղած։ Այդ է պատճառը, որ հաջախ կհամարվի նաեւ ավան եւ քյուղ։ 1880-ական թվականներուն քաղաքին մեջ կար 180 հայկական դուն, 1894-ին ընդամենը 800 դուն, որմե հայկական էին 320 դուն, իսկ մնացյալը քրդական էին։ 1895-ին գոդորաձեն եւ Փռնի իսլամացումեն յետք քաղաքին մեջ հայ բնակչության թիվը բավական նվազած էր։ Այստեղ 1913 թվականին գար 200 հայկական դուն, որոնք ենթարկվել 1915 թվականի ցեղասպանության։ Անոնց 1 մասը փնաթնջվել իսկ թուրքերու գողմե, իսկ մյուս մասը դեղահանվել իսկ։ Հազրուի հուշարձանները նշելի են հայկական 2 եգեգացիները, որոնք կառուցված էին 13-րդ հարուն 1266 թվականին, իսկ մյուսը 1268-ին։ Որոշ աղբյուրներով համացան առաջին համաշխարհային պատերազմի հետ կերածված էին ավերակներով։ Հայերն ունեին մեկ վարժարան, որը կործեր եկեղեցիներն մեկունից։ Ցերասպանության գանխարկելման Լեմկինի հիմնարկը գոչ ուղած է միջազգային հանրության, հարկել Արցախի ժողովրդին ինքնորոշման իրավունքը։ Լեմքինի հիմնարկը գվերահաստատել է, որ Արցախի մեջ մարտահարտասիրական ճգնաժամը գ փորփոքի դարաձաշրջանի անկայունությունը եւ նաեւ գ խախտե միջազգային քրեական օրենքը, մարդու իրավունքների օրենքը եւ 2020 թվականի նոեմբերի հրատաթարի համացանակը։ Միջազգային հանրությունը բդքե հարկե Արցախի ինգնորոշման իրավունքը։ Նշված է հիմնարգի Twitter-յան քրարման մեջ։ Արամեդյան Հայաստանի գազմին մեջ Արցախ ինչպես նաև հայկական այլ շրջաններ ըստացած են միջազգային ճանաչում 1920 թվականին եւ պետք է բոլոր հնարավոր միջոցներով արխիվել Փնիկ հայերու հերթական ցեղասպանությունը այս անգամ արդեն Ադրբեջանի ցերկով կտարվող 44 սորիա բادرազմին հետևանքով Ադրբեջանի վերահսկողությամբ անցած տարածքներ քաղաքացիներու մտկը եւ յելքը կանոնագարկված է ադրբեջանական օրենսդրությամբ հետեւաբար Արցախը Հայաստանին գաբող միակ ճանաբարը աբորինի արքելափագած ցուցարարներու դեղաշարժը չեր գրնալ դեղի ունենալ առանց ադրբեջանական իշխանություներու արձանութիւն Այս մեգա գավագայեն՝ Իրավունքի եւ Արթարության Գետրոն Թաթոյան հիմնադրամի ուսումնասիրությունները, որոնք հիմնված են Ադրբեջանի ղեկավարին 2020 թվականի հոկտեմբերի 29-ին ըստորակրաց հրաամանակիրին վրա։ Հատկանշական է որ համացան Ադրբեջանական օրենսդրության, Ադրբեջանի վերահսկողության ներքո գտնվող Արցախյան դարածքներ մուտքի արդոնությունը, գուդա ներքին կորձոց նախարարությունը, քաղաքացին հրավոր կամ էլեկտրոնային թիմումին հիման վրա։ Այլ խոսքով ոչ պաշտոնյան կամ ոչ հանրային կորձիչ քաղաքացին իր հայացողությամբ չի գրնար ազատ մտկ կորձել կամ հանկիս տեղաշարժիլ նշված դարաշկներով Այսևս մեզ անգամ կհիմնավոր է, որ Արցախը Հայաստանին եւ աշխարին հետ կապող միակ ճանապարը 2022 թ. դեկտեմբերի 12-ին աբորինի փագած իրենք զիրենք բնապահպան ցուցարար հրճագած, բայց իրականության մեջ Ադրբեջանի ղարավարության կորձակալները ադրբեջանական իշխանություններուն ցեղային զդումներով քաղաքականության կորզիչներն են։ Հավանաբար ճիշտ հայבור հրանտինքի անունը լսելով Գորստյան ցավի եւ միաժամանակ հբարդության սկացում ճունենա։ Թուրքիա մեջ հայերեն եւ թürkերեն հրադարակվող Օգոստոս 3-ի խմփակիր հրանտինք, բայ քարող հայու դեսագեր, որ իր ցայնո բադմագան ճշմարտությունը լսելի դարձներ ոչ միայն թուրք ժողովուրդին, այլ ամբողջ աշխարին։ 2007 թվականի հունվարի 19-ին ամենեն տաժան ցեվով ընդհատվել է այդ ցայնը։ Իսկ ինչու ճիշտ հունվարի 19-ին Խորուրդը ոչ միայն ធីվերու, այլև փոխանթագության մեջ է։ 1920 թվականի այդ օրը Ասկերու լիգան Անտանտայի դաշնագից պետություններ ու Փարսակույտը մեծ Բրիտանիա, Ֆրանսիա եւ Իտալիա առաջնորդությամբ Փարիզի վեհաժողովին ճանցավ Հայաստանի Հանրապետության անկախությունը։ Թուրք քրող Էրջան Մեհմեդ Էրդեմ իր հartzազրուիցներեն մեgun մեջ ըսաձե։ Մինչև Չլուսապանվի Հրանտ Տինքի ոչ ոք իրավունք ունի փած ճագադով շրջելու այս երկրին մեջ։ Հայ եւ օդար ASCII անվանի մտավորականները բացեր քնահատած են Հրանտ Տինքն ու անոր քորձունեությունը։ Գերմանիա Բունդեստագը ընդունած այezի դիներուդեմ իրակորձված ցեղասպանությունը ջանչցող օրինակից։ Յեզիդիներու թեմ իսլամական վերացնող ահապեկչական խម្փավորման Իրագանացուցած չարտերը որբես ցեղասպանություն ջանչնելու համար Բունդեստագի մեջ արդահերտ nist դեղի ունեցած է սոցիալ-դեմոկրատական, գանաչներու եւ ազատ դեմոկրատական ու քաղխավոր ընտիմատիր գուսակցություն համարվող քրիստոնեայական միություն գուսակցություններուն համաձայն բادرաստած փանացեվի ձիրին մեջ Taşnayen jowovi pokhnakhaka Kathrin Georging Eckhardt, vor gnakakhaker nistə, vogh chunes nistin nerga ghtnvoq yezidinerə, ait tvin anons kronagan arachnortnərə. Avali Ushbundstagi mech derə spagetsnogh gusaktsutyunneru nergayatsutsichnərə yeluyt unetsan yev irents achaktsutyuna haytnetsin orinakitsin, inchpes nayev gardzik haytnetsin, vor khortararanə nuynisk ushatsazə nman voroshum gayatsnelu hartsin mech. Ցախ կուսակցություն խնփակցությունը ցանկություն հայտնեց, որ ցրկական Պետության հարցակումները Շենգալի վրա թաթրեցվին։ Ցախ կուսակցության անդամ Դաղդելը այսպես ասավ. Եթե ցանկակ պաշտանել Շենգալը եւ Եզիդիները, ապա պետք է անհապաղ թաթրեցնեք ցրկական Պետության հարցակումները, որոնք կհակասեն միջազգային իրավունքին։ Գուսակցության ներգայացուցիչերու ելույթներեն երկ օրինակիձ ներգայացվել Խվեյարգության։ Օրինակիձ ընդունվել էավ միացայն։ Արեմդյան Հայաստանը կշնորհավորé մեր բարեկամ Ասկի Եզիդի Ժողովուրդը բاطմական անարդարության վերականգնման համար դարվող բaikarın մեջ հաղթանակելու արթիվ։ Հիշեցնենք, որ 20-րդ դարուն Արեմդյան Հայաստանի մեջ հայերու թեմ իրա կորձված առաջին ցեղասպանության զոհքացին նաև հազարավոր եզիդիներ։ Ուհան տեկեյան զնածե գոստանտ ու բոլշո օրթակյուղ թագամասը։ Ուսումն ստացած է գոստանտ ու բոլշո ներսեսյան, բերբերյան, յետրոնական վարժարաններն Հայ փանաստեզության հարուստ աշխարհին մեջ իրենց ուրույն եւ ճկնախ երանգներն ունին Վահան Թեքեյանի ստեղծագործությունները։ Անցեղասպան ուտենն բադահաբար բրգված հայ այն լավակույնը ստեղծագործողն է, որ բարձր բահեց աբակայի հավադը եւ իր ստեղծագործություններուն մեջ արձարծեց կենսուրախության եւ հերոսության խաղապարները։ 1905 թվականին Ալեքսանդրիո մեջ հիմնադրաձե Շիրակ հանթեսը։ 1908 թվականին այն փոխադրած է Գոստանդուբոլիս հրադարագած որբես շապաթաթերթ։ Եղած է արև ժողովրդի ցայն եւ այլ բարբերականներու խմփակիրը։ Արաջին աշխարամարդեն յետմասնակցած է որբա հավաքման կորձին, իբրև ուսուցիչ աշխատած Գոստանդնուբոլսո, Գիբրոսի եւ այլ վայրերու հայ ազգային վարժարաններուն մեջ։ Քրական ասպարես մտած է 19-րդ դարու 90-ական թվականներուն։ Ան Արևմտահայ դասական փանաստեզության վերջին եւ Սպյուrkահայ փանաստեզության առաջին խոշոր թեմքն է։ Արաչին ստեզակորձությունը, Գաղանտը Գեսարիոի մեջ, մըբակրված է 1894 թվականին Գոստանդու-Բոլսո հայրենիք թերթին։ Անոր Գեսքիշերեն մինչեւ Աշալույս քիրքին մեջ արդահայտված են հայերու ցեղասպանության սարսափները, փնաճնչվող ժողովրդի դարաբանկի հոգեբանությունը։ Խրաձե հրաբարագախոսական եւ քրական բազմազան հոթվածներ։ Մահացած է Կահիրը։ 1947 թվականին Բերութի մեջ անոր անունով ըստեղծված է Թեքեյան աշխատային միությունը, որ աշխարի բազմատիվ հայկական գրտօջախներու մեջ ունի մասնաճյուղեր։ Գլայեկակորձությունը բղինցի ամանները անակով բադելու արհեստն է։ Անցյալին Գենցավի մեջ կօկտակորձվ էին բացարապես բղինցի ամաններ եւ ապսեներ, եւ որբեսի անոնք օկտակորձման ընթացքին չժան կոդեին նախապես կը պատվեին անակով կամ գլայեկով։ Անակաբադող وارբեդը գողջվել գլեկջի։ Գլայ եգակորց արհեստավորները քաղխավոր afar հայերն էին։ Հատկապես Ադ Ադանայի հայերու շրջանին այդ աշխադանկը բանանջված էր։ 1915 թվականի ցեղասպանության հետևանքով գլեկջիները եւ մյուս հայ արհեստավորները ստիպված էին ցկել ամենինչ ամ եւ հեռանալ։ Մինչև 1956 թվականը օրինակ Ադանայի մեջ մնացած 15 وارբեդներեն միայն երկุกը շարունակած են այս կորցը։ Ավելի ուշ անոնքալ հերացան։ Արհեսներ արեմդյան Հայաստանի մեջ միշտալ հարկի եղած են։ Շատ հաջող նույնիսկ դվյալ արհեստը մագանունի հիմք հանդիսացած է եւ ընտանիքը գոչած են նույն այդ մագանունով։ Սակայն քիտության զարկացումը հանգեցուցած շարքը արհեստերու վերածման։ Այժմ Յասին ուն գտնrain հայ ժողովրդական դելեյաման երկի մեղեթին Հովհաննես Ղազարյանի կդարմամբ։ Ասկաններ մեր այսօրվա նրա հոսը։ Ո՞նչ նոր հանդիպում մնացեք բարիա։